Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում կայացավ Գուսան Ջիվանչի Լինգարյանի հեղինակային երեկոն «Իմ սիրտն է լցվել խորագրով»։ Նրան ճանաչող իրական ճյուրը գիտի, որ գարուն լինի թե ամառ, աշուն լինի թե ձմեռ, Գուսանի սիրտը լցված է և մշտական ասելիք ունի։ Իր սիրտը լցված է հայրենասիրությամբ, ծնողասիրությամբ, լցված է մեծ սիրով հարազատի հանդեպ, հայրենի հողու ջրի հանդեպ, ընդհանրապես մարդու հանդեպ։ Մեր երաժշտական ներկապնակի մեջ Ջիվանչ Լինգարյանի գուսանական գույնը ուրույն է, հոգեպարար, շափազանց ինքնադիպ, ամբարված խոր ուզմունքով։ Նա սիրո երգիչ է, բնության երգիչ է, կարոտի երգիչ է։ Գարունը բացվել «Իմ սիրտն է լցվել» երգը Գուսանը գրել է դեռևս դպրոցական տարիքում։ Բոլոր երևի քաջատեղյակել, որ «Գարունը բացվել» երգի հեղինակը ինքն է և դպրոցական տարիներին է գրել։ Ասում են «Գերանդուն ձեռքին սապոկներով գալիս էր հանդիս գերանդուն տնը, մտնում ձայնագրվում ու գնում»։ Եթե մարդը հողու ջրի հետ սեր ունի, նա բնականաբար արվեստը հոգով կարող է սիրել։ Եթե հողու ջրը չսիրեցիր, արվեստը չես սիրի, իսկ մեր ամենամեծ հզորությունը նախսերը հողու ջրի նկատմամբ և արվեստի մշակույթի ճիշտ պաշտպանելու ձեր։ Ջիվանչի Լինգարյանի «Իմ սիրտն է լցվել» հեղինակային երեկոն իրականացվեց Մշոզարմ գիտակրթական և Արցվաշեն հասարակական կազմակերպությունների ջանքերով, դահլիճն էլ անվճար տրամադրել էր Վանաձորի քաղաքապետարանը։ Միջոցառմանը ներկային Չիլինգարյան Մամիկոնյան տոհմի ներկայացուցիչներ, հյուրեր Հայաստանի տարբեր քաղաքներից, անվանի Գուսաններ Հայկազունն ու Ռազմարը։ Մշակույթն այն ոլորտն է, որ միշտ հոգացության և հովանավորության կարիք ունի, այդ է պատճառը, որ այս գործում Արցվաշենը և Մշոզարմն ունեցան իրենց այսպես ասած համեստ և շատ կարևոր ներդրումը։ Հայ լինելով հանդերձ, ինչու՞ հապարտ։ Մենք հապարտ ենք հենց դրանով, որ մենք ունենք երկարվեստ, մենք ունենք մշակույթ։ Իսկ թե ինչու երեկոն նախատեսվեց այս տարի, Էդուարդ Խլղաթյանը պարզաբանում է, Գուսան Զաքարյանի 80-ամյակն ենք նշում այս տարի, մեր լորեցի հայտնի ու անվանի Գուսանն է, Գուսան Չիլինգարյանն էլ երգ ունի նրան նվիրված, ահա թե ինչու։ Փորձեցինք Գուսան Զաքարյանին նվիրենք ինչ-որ մի ձևով նորից, որ գիտեք, մեր լորվա Գուսանն է, որը որ անմահ է։ Գուսան Ջիվանչի Լինգարյանը բազմաթիվ երգեր է նվիրել մայրերին, հայրենիքին, մայրասարին ու մայրության արձանին, Արցվաշենին։ Երկան, որ դեռ շատ շուտ ժամանակներից ծանոթ են մարդկանց, բոլորի սրտերում կան այդ երգերը, այդ երգերն էլ պետք է ներկայացնենք։ Եվ վերջում մեր Արցվաշենի մասին գրված երգ է, որ մեր Արցվաշենը հիմա գերության մեջ է, և մենք պետք է ոգևորվենք, որ մեր Արցվաշենը մենք հետ վերցնենք, վերջապես նա մերն է եղել ու միշտ էլ մերը կլինի։ Մեր հուշակոթողի կառուցումից հետո Ջիվան Չիլինգարյանը երգ գրեց Արցվաշենի մասին, իդեպ ասեմ անակնկալ է լինելու մեր ժողովրդի համար այն առումով, որ մեր հովանավորությամբ Արցվաշեն երգը նոր գործիքավորում է ստացել և մեր այսօրվա միջոցառումը հենց կամփոփենք Արցվաշեն երգով, իդեպ նաև առաջիկայում դրա տեսահոլովակն է լինելու։ Նպատակը խորհուրդավորն էր, խորհուրդն այն էր, որպեսզի մեր ժողովուրդ ավելի մոտիկից ճանաչի Ջիվան Չիլինգարյանին, որովհետև այնքան գեղեցիկ կատարումներ ունի։ Եվ ուզեցինք նաև այո նոր տարվա նախորյակին երկու հասարակական կազմակերպություններով մեր ժողովրդին, այսպես ասենք, նվեր անել։ Իմ լալա, իմ կյանքիս քազան,
Գուսանը մի նպատակ ունի, այն է, ժողովուրդը լսի և սիրի իր երգերը։ Այսօր ես ներկայացնելու եմ իմ ստեղծագործությունները, իմ երգերը, կան և հին նոր երգեր, և հույսով եմ, որ հանդիսատեսը չի ձանձրանա այդ երգերին։ Հեղինակային երեկոյի վերջում Լոռու մարզպետարանի մշակույթի բաժնից Մհեր Մելիքյանը Գուսանին հանձնեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհակալագիրը Գուսանական և աշխուհական երգարվեստում Գուսան Ջիվան Չիլինգարյանի ունեցած ավանդի համար։ Իսկ միջոցառման մեղավորներից մեկին էլ Էդուարդ Խլղաթյանին դարձյալ Լոռու մարզպետի շնորհակալագիր հանձնվեց։ Խմբակի լեռնաշղթայի Մայրասարի գագաթին նրա նախաձեռնությամբ կանգնեցված Մայրասարի արձանը յուցհանձնագրքում գրանցելու համար։ Նայն է Մաթևոսյան, Արայիկ Նազարյան, Միքերուստան գերություն։